Շանթ Digital TV ներբեռնիր եւ դիտիր ամեն օր Շանթ հեռուստաընկերությունը եւ Վիտամին Production-ը ներկայացնում են Միացել ես հեռուստացույցի և դիտում ես մեզ, բարի երեկո եմ ասում քեզ, ու նաև քեզ, որ սենց չուզողի դեմքով նայում ես, ասում ես դե լավ, այսօր ինչ պետք է անեն, դե կտենաս այսօր ինչ են եկալու, բարի երեկո, բարի գալու Սպորտ Քլաբի։ Շանթի եթերում կրկին կիրակի երեկո է, դուք դիտում եք Սպորտ Քլաբը, աշխարհում կան մոտավորապես մի քանի տասնյակ սպորտաձևեր, որոնք ստեղծվել են 100-ամյակների ընթացքում, իսկ մենք ամեն շաբաթ հորինում ենք մոտավորապես 3-ից 4 սպորտաձև։ Կարանք ծափանենք մեր ամբողջ ստեղծագործական խմբին։ Բայց մեր հաղորդումը չի կարող լինել առանց երկու հոգու, ովքեր իրար ավելի շատ են ուտում, քան Երևանի քաղաքապետարանն ու Սանիտեկը։ Դրա համար եկեք շատ բարձր, ջերմ, թարախ ծափարություններով այստեղ կանչենք երկու թարախներին գոռու պոն։ Բարի երեկո բոլորին, բարի երեկո Կրիկ ջան։ Սվեց։ Բարի երեկո, ոնց է տրամադրվածությունը։ Վայ, Գրիկ ջան, ոնց պետք է լինի տրամադրվածությունը, ապերը։ 4-2 արդեն հաղթում եմ Սպորտ Քլաբի շրջանակներում Պոնչին։ Արդեն այս մրցակցությունը անհետաքրքիր է իմ համար։ Դրա համար առաջարկում եմ այսօր նենց խաղանք, որ գոնե Պոնչի շանսերը մեծ լինի։ Ну, իրա նման մեծ չէ, բայց մեծ լինի։ Ինչ խաղ, հոտ դոգ ուտելու մրցույթ։ Լավներ, բայց չէ, ես առաջարկում եմ այսօր սումո խաղանք։ Սումո սաբայ ոնց էր Պոնչը կկրի էլի։ Չէ, համաձայն եմ, որ լավ բան ես ասում, հաշիվը տենց կդառնա 4-3, բայց տենց էլ կմնա, որտեվ ամեն տարի դրանից հետո կգանք, կասենք, գորը շատ լավ տղա էր, սենց խունկը կլսնենք, կասենք, շուտ հեռացավ Սպորտ Քլաբից։ Լավ, ինչ ես առաջարկում։ Առաջարկում եմ բոուլինգ խաղանք, օրինակ, դու էլ լինես բոուլինգի կեգլի։ Չէ, ես կլինեմ բոուլինգի կեգլի, եթե դու լինես բոուլինգի շար։ Չէ, ես կարամ լինեմ շար, գլորվելով կգամ, դու կընկնես շարի մեջ գորը։ Ես եկեք շարից ու փորձանքից մի քիչ հեռու կանգնեմ։ Արի։ Ու էլի եմ ասում, ոնց եք տրամադրված այդ հարցին պատասխանեք Գոր ջան։ Գրիկ ջան, դե ոնց պետք է տրամադրված լինեմ։ Ես համարում եմ, որ Սպորտ Քլաբի շրջանակներում ես հասել եմ մեծ հաջողությունների, 4-2 հաղթում եմ։ Ես եմ մեծ հաջողությունների հասել Սպորտ Քլաբի շրջանակներում 10 կիլո նիհարել եմ ես։ 10 կիլո նիհարել ես։ Հա։ Բայց sense որ նայում ես չի երևում։ Բայց որ սես նայում ես կշերքին երևում է։ Մի րոպե Պոնչ, կշերք կա, որ քեզ կշռում, հա։ Այո։ Այդ ինչ կշերքներ են, ադնարազվի։ Քեզ բա ինչով են կշռում են բաներով։ Չէ, շատ։ Այս թարախությունը այսենց հավաքում ենք, ուսես շպրտում ենք ընդեղ, բայց մինչև այդ պետքա որոշեք տրիբունաները։ Ես առաջարկում եմ մեր հրաշալի շիգի օգնությամբ ընտրել տրիբունաները։ Ես պատրաստ եմ։ Ես մի հատ հարցնեմ, Կարմիներ ուզում եք, ես ձեզ ընտրեմ ախտելու դեպքում։ Իսկ կապույտները ուզում են։ Լուզեր։ Ստեղ վիրավորական բաներ են, չես քո ասել։ Ինչ չեմ հասկանում։ Անգլերեն ասես լուզեր, դե մեկը չգիտի ինչ ասա, ինչ կապ ունի։ Okay, մի հատ շիգի։ Շիգի։ Էդ ինչ է, մկրատը ջարդվել է։ Դրել։ Հա, Դրելը ծակում է մկրատին։ Հա, հաղթեց գոր։ Բայց ես գիտես ինչ է։ Սա աշկերտ կհանեմ էտա։ Այս երկու հատ դրել պետք է լինի։ Չէ, դրելը մկրատին ծակ։ Դրել մռել չկա։ Էդի քեզ ասա։ Դե ինձ եմ ասում։ Արի մի հատ էլ, չէ, արդար չի, ջնջել եմ չեմ։ Հիմա սպյուրկայերը դրելը մի քիչ ուրիշ ձև կհասկանան, դրա համար։ Դա ասում դրել մռել չկա։ Դե դա եմ ասում։ Լավ, ավանդական շքշե։ Ահա։ Օ։ Ինչ եք ձեզ փրթում մի քիչ համեստ եղեք եղա։ Համեստություն մի քիչ։
Քանի որ ես այսօր մի քիչ կարմրած Հիմա եմ։ ընտրում են մարդը, ով պարտվում է իմիջայլոց, այդ ուշադիր եղեք։ Հաղթող։ Ես թվում է այսօր կարմիրները ինձ ավելի լավ կաջակցեն։ Կարմիրներ! Կներեք։ Կապույտներ, ես ուզում եմ ասել, որ հաշիվը 4-2 է ու այսօր 5-րդ անգամ միասին հաղթելու ենք։ Պատրաստ եք։ Ես իմ առաջարկում եմ բոլորը ծափարեն եւ այդ ծափարությունների ներքո գորը եւ պոնչը նետվեն դեպի տրիբունաներ։ 3-4 ծափերը գնաց։ Ես վնասված կունեմ։ 1 2 3 Կապույտներ ոնց եք։ Կարմիրներ! Զգացիք չէ։ Արդեն վատ է սկսել։ Արդեն սպորտային չէր, գորը թռավ ինքը։ Ես վնասված կունեմ ու նախորդ թողարկմանը վնասվածքով հաղթել եմ մեր Այո։ լուզերին։ Պոնչը ունի վնասվածք ու այդ վնասվածքը իր 150 կիլո։ Այս սա գրիշ է, ժողովուրդ։ Սա վնասվածք է։ Լավ, այմա եկավ եմ պահ, որ պետք է երկրպագուների ոնց որ ասած տակասնեք վերջնական։ Մենք այսօր այս կապույտ գույնով եմ, որ ասես թանակի գույնով թանակոտելու ենք սաղմում պոնչի մայկեքը։ Պրոստը վիրավորում է։ Մի րոպե, գորը իր խոսքը ասեց, դու գյադա։ Հանգստացիլ է։ Հետս են ապեր։ Մենք կկարմրացնենք ձեր հետո կասենք։ Բոշը։ Այո։ Կարաս հետո չասես ինչը կկարմրացնենք, դու նկատի ուներ այն, ինչը որ քո մոտ մեծ է։ Այ շատ ճիշտ, ամեն ինչը շատ ճիշտ է հիմա, այ հենց էս էլ պետք է, ես առաջարկում եմ միատել բոլորս իրար ծափարենք, Անտելու ենք։ ամբողջ երեկոյի ընթացքում այս թարախ միջավայրը պետք է պահպանվի ու վերջապես հասկանանք հաշիվը դառնում է 4-3 թե 5-2։ 4-3։ 5-2։ 4-3։ 5-2։ 5-2։ Գորը դեպիլա։ Արա այնքան հավես է իմ համար, վաբշե վեջս չի։ Ահա մենք աշխատում ենք, դու փող ես ստանում, լագոտ։ Սկզբում ավանդական հարցը ինչ եք կարծում, այսօր ինչ մարզաձևի ենք անդրադառնալու։ Սա դե սպանիկ ես գոլերով։ Հələ։ Չգիտեմ։ Տրամաբանի, ունես դու այդ հնարավորությունը։ Ինձ թվում է ֆուտբոլ։ Քեզ։ Նա ամեն դեպքում կապ ունի գնդակի հետ։ Շատ Չէ, գորի լոգիկա ունի գորը։ Եթե դարպաս կա, ուրեմն պետքա գոլ լինի։ Եթե դարպաս կա, ուրեմն բաղ չա կարալնի։ Քո դեպքում հա, պահակի դեպքում միշտ տենց է։ Դարպաս կա ու բաղ չա։ Ցոգոլի դեպքում։ Երևի ինչ որ տենց ֆուտբոլի հետ կապված ես եմ կարծում։ Ես ասեմ, որ երկուսս սխալ էիք։ Այսօր մենք անդրադառնալու ենք մի հատ շատ հետաքրքիր սպորտաձևի, որը կոչվում է հանդբոլ։ Դալիճումով գիտի ինչա հանդբոլը, ծափերով եկեք հասկանանք։ Դու գիտես ինչա գոր։ Հա, հանդբոլը։ Դու գյադա։ Չէ, համբալը չի։ Դու գիտես ինչա։ Հա, գիտեմ, բառ չի։ Ինչ։ Հանդբոլը բառ չի։ Ուղակի բառ, Հա, սպորտ, ձեռքի գնդակ։ Okay, որպեսզի բայց ավելի մանրամասն իմանանք, ինչ ենք մենք արել, այդքան մտածել ենք, Google-ում search Այստեղ ենք կանչել Հայաստանի հանդբոլի հավաքականի սպորտսմենների դրա համար բարձր ծափարությունների ներքո այստեղ եմ ուզում հրավիրել Շուշանիկ Թաթևոսյանին, Ռաֆիկ Սահակյանին եւ Արման Համբարձումյանին շատ բարձր այսինքն սպորտային 1 2 3 բարձր միացավ Բարի երեկո, բարի գալու սպորտ կլաբ։ Ոնց եք, ոնց է տրամադրությունը մեզ մոտ սպորտային, հա, այս Շատ։ Շատ։ Այո, շատ լավ է։ Մերսի, Պատրաստենք մեկնարկին։ Շատ լավ։ Իսկ ձեռքի գնդակ, հա, ձեռքի գնդակի կարկառուն ներկայացուցիչներն եք Հայաստանում, դուք բայց նորմալ պարապում են Հայաստանում ձեռքի գնդակ, թե տես ձեռի հետ։ Չէ, նորմալ պարապում են։ Նորմալ ձեռի հետ պարապում է։ Ինչ մի քիչ։ Չէ, սուտ կլինի, ունենք մարզիկներ, որոնք պրոֆեսիոնալ որ պարապում են, եթե հանդբոլա կոչվում, նշանակում է հավաքականը միշտ կա։ Հասկացա։ Մյուս հարց ուզում եմ տղաներին տամ, երբ հասկացաք, որ հանդբոլը ձերն է, այսինքն այդ ձեռքի գնդակը, որ ձերն է, ինչ էր, ասենք, դպրոցական տարիքում թույն ձեռ եք գցում։ Ասիրուն աղջիկար ձեռի ձեռ էիք տանում։ Հա, երբ հասկացաք, որ ձեռքի գնդակը ձերն է։ Երբ որ սկսեցինք լավ խաղալ, ինքը շատ քչեր է Հայաստանում թե ինչ սպորտ է։ Իսկ ո՞նց հասկացաք, որ արդեն լավ եք խաղում։
Այս մրցումները անցկացվեցին Հայաստանի առաջնություն եղավ այդ ժամանակ։ Հայաստանի առաջնությունից հետո գնացինք Վրաստան, այնտեղ եղավ Վրաստանի բաց առաջնություն, Որտեղ որ Վրաստանն է տեսանք։ Վրաստանն է տեսանք։ Առաջ անգամ Վրաստանն է տեսանք։ Միակ երևի մասնակցում էր Ադրբեջանի հավաքական էսկասեի, այդ առաջնության ժամանակ ինչպես հրավիրվել ենք մենք, այնպես էլ իրանք։ Հետո բատփիկ դրանց։ Այո։ Ոնց խաղացիք իրար դեմ։ Այո։ Ոնց ավարտվեց, ով հաղթեց։ 24-22 օգուտ մեզ։ Բրավո։ Բրավո։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ, երևի թե մեր Գեղեցիկ սերը ներկայացուցչին հարցնեմ, կանացի հանդբոլը, աղջիկների հանդբոլը ինչով է տարբերվում տղաների հանդբոլից։ Օրինակ, աղջիկները հեռախոսների վրա sense քարեր են կպցնում, ինչ-որ sense թիթիզ բան են անում։ Գնդակի վրա կպցնում եք քարեր։ Ունենք։ Սուր sense։ Ինչով է բայց Բայց ինչ քարեր գետնի վրի թե նորմալ։ Չէ, փայլուն քարերից։ Ինչով է տարբերվում։ Տարբերումը նախ նրանից, որ նախ ֆիզիկական ծանրաբեռնվածությունը տարբեր է լինում թե աղջիկների եւ թե տղաների։ Գնդակի չափերն ունենք տարբեր, որ տղաներին մեծ չափի գնդակները, աղջիկներին ավելի փոքր։ Ինչ չափ են տղաների։ Երրորդ։ Տղաներին, ասեցի երրորդ համարը։ Իսկ աղջիկներն են։ Ոնց լավ գիտի։ Իսկ աղջիկներն կա որ երրորդ համարը, բայց մեծացած արկել են երրորդ։ Կլինի, որ աղջիկ են հիմա։ Իսկ լինում է որ աղջիկների հանդբոլի գնդակը ասենք տարիների ընթացքում կախվում է sense երկար։ Լինում է։ Չեք տեսել, բայց ժամանակին աղջիկների առաջնությունները ավելի շատ էր, քանի որ առաջին անգամ աղջիկներն են խաղացել հանդբոլ։ Հետո ժամանակի ընթացքում այո մենք աղջիկներս ենք առաջինը եղել, քանի հետո արդեն ինստինկտյան զարգացումը ապրել։ Իսկ Հայաստանում կա բացի քեզանից ուրիշ հանդբոլիստ աղջիկ։ Միանշանակ։ Ես ինքս ներկա պահին որպես Ես մարզիչ ինքս եմ մի քանի օքի եմ։ Բայց այդ շատ հետաքրքիր աղջիկներն են առաջի անգամ խաղացել հանդբոլ։ Առաջինը ստեղծվել է Ասված աղջիկների ստեղծեց համար։ Եվային, հետո աղջիկի հանդբոլը, ոնց է։ Հետո տղաները ներս մտան։ Այո։ Ինստինկտյան աղջիկներն են եղել, հետո նոր տղաները ոնց հասկացանք։ Հա։ Շատ լավ։ Այ հետաքրքիր է փոքր ժամանակ, երբ որ ձեր բակային ընկերներին ասում եք, որ ուզում եք հանդբոլիստ դառնաք, երկրորդը ինչ էին ասում, որտեվ առաջինը պարզա։ Որ մարզաձևն է։ Այ ինչ էին ասում։ Էդ ի՞նչ է։ Այդ ինչ է։ Այո։ Իսկ երբ որ բացատրում էիք, հետո էլի այդ ինչ է։ Մեկը նույն իրանք նույն հարցը տալիս են։ Բայց միջև հիմա հարցնում են։ Բացացել է Ասում են, ասում Չէ, են, հիմա որ նա փառքաստու երկար ասել Չէ, են, հիմա հասկանում են։ Այսինքն մեր սպորտաձևը հիմնականում խառնում են ռեգբիի հետ։ ֆուտբոլի հետ։ Ովքեր են խաղում։ Ֆուտբոլի հետ ո՞նց է ֆուտբոլի հետ։ Ովքեր երբեք սպորտ չեն Սովորական նայել։ որ բացատրում ենք։ Կապ չունի սպորտի հետ։ Չէ, բայց բառը ինքը ասում է handball ու football։ Էդի մենակ հասկանում։ դու ես խզարում այդ երկու անգլերեն բառերը։ Դզում է, okay, ես եմ խզարում։ Շատ լավ, իսկ հետաքրքիր է հանդբոլիստները ոնց են ընտրում իրանց երկրորդ կեսին։ Ձեռքը դնում են վրան, հա, փոքր Խնդրեմ, ասա։ ժամանակից ինչև Չէ, մեծանում այդ են։ ձև չի եղել, սովորական շփումով եղել է, ամուսնացել եմ, մի հատ էլ 1 տարեկան բալիկ ունեմ ես։ Բրավո։ Բրավո։ Սենց է, չէ՞ բայց այս ձերից են ձեր հավեսով է։ Ես ուզում եմ մի հարց տալ, որի պատասխանը գիտեմ արդեն։ Ուզում եք որ ձեր երեխան շարունակի ձեր ճանապարհը։ Այո։ Ես չգիտեի պատասխանը։ Բայց իսկ ձեր կինը էլի հանդբոլ սպորտաձև կա։ Լավ է էլի, որ պատկերացնես ամուսին եւ կին հանդբոլիստ են երեխուն։ Հələ տար Իա լավ էլի։ Կայեք ձեզ էլ ենք ծափարում։ Շատ լավ։ Ձեզ մոտ քանի որ ձեռքով է խաղ ֆուտբոլում օրինակ որ ձեռքին կպնում է, դա ձեռա, ձեր մոտ ոնց է որ ոտին կպնում է, դա ձեռա։ Տուգանքը։ Ինչ տուգանք։ Արչական։ Ոտը կտրում։ Հարկադիրից գալիս։ 15000 տուգանքային, ինչ է։ Չէ, տենց գումարային տուգանքներ չունենք դեռ։ Ահա։ Դեռ։ Okay, ինչ հաջողությունների է հասել հայկական հանդբոլը եւ ինչ պլաններ կան առջևում։ Արչևում համայնքական խաղեր Միակ ունենք։ ասում եմ, նայ մտահոգ ինչ հաջողություն են եղել։ Մի րոպե ոնց որինեմ հիմա ես։ Իվարկյան ինչը հիշեմ։ Որպե կարող ասել սյուժես Հանդբոլիստներից այկիդոից։ մեկը ավտո է առել, հաջողություն։ Այդ մի հատ հենոել հանդբոլում ելներ էլի։ Ինչ հաջողություններ ենք հասել եւ ինչ սպասենք։ Սպասելիքները շատ են, հաջողությունների քիչ են հասել։ Սպասելիքները այնքանով են շատ, որ հիմա ավելի շատ
ֆեդերացիան ավելի շատ է աշխատում ու ավելի շատ թեկուզ ձեր ծրագրին մենք ներկայացնելով շատերի մոտ առաջանում է էլի հարց թե որն է հանդբոլը։ Իմիջիայլոց դուք էսպային ունեք բացառիկ հնարավորություն տեսախցիկներին նայել եւ ասել ինչն է պակասում, որպեսզի մեր երկրում լինի լավ հանդբոլ, ինչ ուզում եք կարող ասեք բացի փողից, որտեվ փող հաստատ չկա։ Էլ բան չկա ասելու։ Դել մի ասա։ Չէ, բայց իսկականից ինքը շատ սիրուն սպորտ է։ Խնդրում Գովաս, եմ, ես հիմնական գովասն Պոնչը է խնդրում եմ Մենք փող անում ենք ներդնել գովաս։ ցանկացած տեսակի սպորտի մեջ ու ամենակարևորը այսօր մեր հյուրերն են հանդբոլի հավաքականի մասնակիցները, այնպես որ փող դրեք, թող այս սպորտը աճի հարգելի միլիարդատերի։ Այս մարդիկ դեր լակոտը չէ։ Հանդբոլը թույն սպորտաձև է իսկապես։ Շատ լավ։ Խնդրում եմ, որ մեր շատ սիրելի սպորտսմենները էսպային գնան դեպի մարզահրապարակ, որտեղ տղաները կասեն թե ինչ են պատրաստել, բայց ձեր բարձր ծափարությունների ներքո։ Ես ուղեկցում եմ։ Մենք շատ հետաքրքիր բան ենք մտածել։ Ահա։ Ուրեմն չինգաչունգ արեք, ընտրեք որից մեկին։ Ընտրի։ Պոնչին։ Պոնչին, դզե, ծափարություններ կարմիրներ։ Ինչա լինելու հիմա տղաներ։ Հիմա մենք այստեղից, այս գծից Մարթա 3 հնարավորություն ունենք։ Մարդա 3 հատ քյաբաբ ուտեն։ Մարթա 3 հատ քյաբաբ ուտենք, գտանք տուն տղեկ ջան։ Էդ այս խաղի իմաստը։ Ստեղից գծում ենք, ամեն թիմը 6 հնարավորություն ունի ու տեսնենք ով ավելի շատ կլինի, նա էլ կհաղթի, իսկ պարտվողներին դեռ չենք ասում թե ինչ գրազա սպասվում։ Հենց որ գրազարի գանք, հետո կիմանաս ինչի վրա։ Մենք կկրենք։ Մենք կգրենք։ Կարմիրներ ով ասել։ Զգում եք չէ ինչ ձևա տրամադրված գորը։ Մեր հերթն է։ Ա, Արի, դու պարապել ես գոնե մի Կարմիրները։ Էսի օքեյ է։ Всё, մեկ։ Մերսի։ Մեկ։ Ոպ։ Հիմա Ռաֆիկը։ Դե, Չիլելու։ չէ, նայ մեծին չէ, փոքրը պետք է։ Գորջան 2 հատ։ Գնաց։ 2-1։ Կապույտներ, պատերժկա է կանոն։ Մեջնա։ Լուզեր։ Շուշանիկ ասում էր արդեն գորին հավաքական ենք վերցնում են։ Դու ես 2 հատ ես մնացել։ Մի հատ։ 2-1 օգուտ կապույտների։ Հիմա 2 հատ։ 2 արված Արմանի կողմից։ Ես եմ բերելու։ Օպրես։ Էսա պետ։ Այլոն։ 2-2 Արմանի երկրորդ հարվածը հիմա կլինի։ Արման ջան, ապրես, ասենք, գնդակ Իսկ կանգնի չասենա մոտ։ Գոլ է։ Հա, երկու։ Պապլանգա է։ Հրացրեցիր։ Ռաֆիկը, 2 արված Ռաֆիկի կողմից։ Այն մեծն է գոլը։ Մի հատ 3-3։ Վերջին արվածը 3-3 եղավ։ Բայց 3-3 մենք չա։ շանս ունենք էլի հաղթելու ոնց նայում եմ։ դե Չէ, ջիգար։ Ապրես, չէ, ով ասեց, ապրեք։ 3-3 եւ մնաց Պոնչի 2 արվածները։ Մի հատ արված։ Հոպ, այսա։ Առաջինը նոր։ Եթե մի հատ է ընկնում է արդեն Բրատ, աշկերես փակ։ Աշկերտ փակ, այո, խայտարակի։ Աշկերտ փակ, ընկավ, մտավ։ Եվ Պոնչի վերջին խայտարակությունը։ Դա միջան ունենք, ոչ ոքին ունենք։ Այո, եւ վերջին խայտարակությունը։ Աշկից գալու։ Այո, ես առաջարկում եմ հաղթողը որոշվի, քանի որ տղեկը պրոֆեսիոնալ են հենց ձեր անմիջական մի հատ հարվածները։ Առաջինը դու ես խայտարակում։ Հա։ Այո։ Արա դե շատ լավ եմ խաղում։ Դե գոր, կապույտներ։ Շկա։ Առաջին թեթև հաղթանակը Պոնչի կողմից, հիմա ինչա լինելու ասեք։ Տղեկ ջան, ուսմա նաստալ չաս, հանվեք։ Տղեկ ջան, ես սկզբի համար կխնդրեի հակնեիք։ Փոխում եք մարզաձևը, դառնում Զուտ եք քարը ցավացնում է, էլի որ բան։
Դու մի լարվի, հələ կլարվես։ Ես քեզ կոփեմ ինքը գույն։ Մի շարժվի։ Այլպես գորի սազում ալնայեք։ Շարժվես։ Գորի միշտ տենց է, սիրունա։ Հիմա խփում ենք ձեր գլոխին, էլի ասում։ Առաջին հավատը զիջենք Շուշանիկին։ Շատ լավ։ Այո։ Շուշանիկ ջան, դու գլխին։ Գնա։ Ցանկալիա գորի։ Միրապե ձերքերս չի դիրքում դրեմ։ Պետքա խփես շշին ցանկալիա գորի դեմքին։ Պետք է խփես գորի դեմքին։ Ես մեղավոր եմ, ինձ ստիպել են։ Մեղավոր։ On s'en prishol։ Իսկ դու Արմանի ուշքը գնացել է ոստի կանգնած է։ Այս մի անգամ է ջուրը խմել է։ Գնա։ Դե։ Է ասում։ Ուй, բայց մոտիկ է։ Նայեք։ Սկզբից ասա Ռաֆիկին ես ում խփես թե գորին։ Ցավը տանեմ, Ռաֆիկի ցավը տանեմ ասում։ Ռաֆ ջան, դու գնա գրիգի հետ կանգ է ջուրը խմի։ Բայց չէ, կանգ կարող քոնին գա մի ամի։ Էրջի արվածը։ Չօգտագործեցիք ձեր շանսը։ Ասո։ Չեղավ։ Դա եկեք ծափարենք ռիսկի համար տղաների։ Շատ լավ, եկեք բարձր ծափարենք, այս նախավարժանքը ստացվեց։ Ես առաջարկում որպեսզի մեր սպորտսմենները զբաղեցնեին այս տեղը։ Դենք արդեն շատ սպորտային է տրամադրությունը, ժամանակը եկավ, որ կանչենք մեր երկրորդ հյուրին։ Մենք շարունակում ենք բացահայտել Հայաստանի ամենասպորտային աստղերին ու այդ ճանապարհին մեր հյուրն է այսօր սիրված երգչուհի բարձր ծափերի ներքո Անահիտ Սիմոնյան։ Բարձր սպորտային երգիչ։ Ընտրեմ, բարի երեկո Անահիտ ջան, բարի գալուս Sport Club եւ միանգամից հարց, որը տալիս ենք մեր բոլոր հյուրերին, ինչ սպորտով ես զբաղվել փոքր ժամանակ։ Առհասարակ ասեմ, մի քիչ երևի թե ես այդքան էլ սպորտային չեմ։ Փոքր տարիքում կոնկրետ ինչ-որ սպորտով չեմ զբաղվել, բայց այս մի 2-3 տարվա ընթացքում բոքսով եմ փորձել զբաղվել։ Բոքսով։ Այո։ Ծափարենք Անահիտին։ Իսկ երբ հասկացար, որ արդեն ժամանակն է բոքսով զբաղվել։ Որ ռեպլիկա էին թողում բոքսում էր մեկի դեմ։ Չէ, այդ դեպքում պայուսակը միշտ օգնում է ավելի, բայց ինչ-որ կոնկրետ դեպք չի եղել, ուղղակի ինքս ուզեցի գտնել իմ սիրած սպորտաձևը, որովհետև ոչ մի կերպ ինձ չեմ կարողանում տրամադրել այցելել տրենաժորնի զալ եւ դրա համար մտածեցի, որ բոքսը ավելի հետաքրքիր կլինի։ Այսինքն այդ շոու բիզնեսային խփել գցելը հասկացար քչություն անում, որոշեցի իսկական բոքսի։ Ես երբեք չեմ խառնվել նման շոու բիզնեսային խփել գցել։ Բայց եթե փորձենք հասկանալ, ինչով է օգնում բոքսը երգչուհուն։ Մնալ ֆորմայի մեջ։ Վերջ։ Այո։ Այլ սպորտաձևեր, օրինակ, որ չես զբաղվում, բայց հաճույքով դիտում ես, կան տեն սպորտաձևեր։ Ֆուտբոլն է երևի։ Ֆուտբոլ։ Իսկ կա սիրած թիմ։ Չէ, չունեմ նախընտրած թիմ, չէ։ Ֆուտբոլ ու մեծ տենիսն է շատ սիրուն, տղաս էր զբաղվում մեծ տենիսով, բայց ժամանակավոր։ Հետո դու սկսեցիր բոքսի գնալ, ժամանակ չկար, որ տաներ տենիսին։ Okay, Անահիտի ամենահայտնի երգերից երևի մեկը Hasta la Vista երգն էր, ով է լսել այդ երգը վստահ եմ։ Ես։ Մեզ բոլորիս հետաքրքրում է մի հատ շատ կարևոր բան։ Այդ երգը որ կար, որ ամբողջ երգը հայերեն էր, այդ ամենակարևոր բառը, որը նշանակում է ցտեսություն։ Ինչի էր իսպաներեն։ Այսինքն, երբ որ այդքան ասում է աղջիկը տղային, դու կարծում ես ես տիկնիկ եմ, տիկնիկ գեղեցիկ սենց, սիրելիս Hasta la Vista։ Չի հասկանում։ Աջան։ Ինչի է այդ կարևոր բառը իսպաներեն ասում աղջիկը։ Ասեմ, որ երգի ընդհանուր երևի ձևն էր այդպես ավելի հետաքրքիր եւ դա եղել է Ռիչարդ Մադլենյանի, Սվետլանա Բոսնյանի որոշումը, ովքեր որ խոսքերի համահեղինակներն էին։ Ինչ դուր եկավ ամեն դեպքում։ Հա, բայց համաձայն եմ չի սազում, որտեվ սիրելիս հաջողություն։ Սիրելիս ես հելա։ Չի սազում։ Okay, Անահիտը բացի երգչուհի լինելուց մենք գիտենք, որ նաև
նորաձևության հետ շատ մեծ կապ ունի ու ուզում ենք դրա համար նորաձևությունը փորձեցինք սպորտի հետ ինչ-որ ձև կապել ու ամենակապող հարցը երևի թե սա էր 2019 թվականին որն է ավելի մոդա աղջիկների համար սպորտը բաց թե սպորտը փակ Սպորտը բաց։ Սպորտը բաց Այո։ իսկ ինչով է դա պայմանավորված Դե ես չեմ կարող, ես չեմ որոշում այդ տրենդները, բայց ով է որոշում այդ այն որ այս տարվա գույնը դեղինն է այդ Երրորդ մասի լիքը աղբերներ հետաքրքրում են ով է որոշում ինչ որ կոնկրետ մարդ Երևանում չի որոշող է, որոշում են համաշխարհային դիզայներները, երևի թե ունեն ինչ որ ասոցիացիա, որը ստեղծում է այդ տրենդները։ Իսկ որ կտորից շատ այդ տարի մնացել։ Ոնց են որոշում, այս տարի պորտից վերևն է ճիշտ, հա։ Ասեմ, որ ես առհասարակ շատ չեմ հետևում, մեր նորաձևության տան ստեղծված հագուստները ավելի հայկականացված են եւ մենք չենք ֆիքսվում թե որ գույնը եւ ինչը օրինակ այսօր ես հայքել եմ մեր հենց նոր ստեղծված մայկան, որը հայկական լովից ծամոնի Արա, բայց էսի հայկական ծամոնը ես մեջ է, սա։ Դե չէ, չկա հայկական ծամոն։ Սերը դա։ Սերը դա, երբ նա կողքիդ է, բայց կարոտում ես նրան։ Այսինքն աննորմալ է։ Դա աննորմալություն է։ Շատ ծափար ենք Անայտին, հրաշալի կրեատիվ վենաշապիկի համար։ Մենք Անայտ ջան քո համար պատրաստել ենք մի շատ հետաքրքիր փորձություն, շատ հետաքրքիր եւ փոքր ինչ դաժան։ Ես խնդրում եմ որ բերեն այն իրերը, որը որ պետք է գալու այս փորձության համար։ Ինչա հիմա տեղի ունենալու Անայտ ջան, քանի որ մենք բոլորս գիտենք, որ դու շատ ակտիվ ես նաև սոցիալական բավականին շատ հարթակներում, այդ թվում Instagram-ում, մենք պատրաստել ենք այսպիսի հետաքրքիր մրցույթ։ Էկրանին հայտնվում է ինչ որ մի տեքստ, ինչ որ մի նախադասություն, որը դու պետք է ասես այն մարդու հասցեին, ում գնդակով կարված ես եւ իրան կկպնի, բայց դու պետք է այդ ամեն ինչ ասես քո Instagram-ի story-ում նշելով այդ մարդուն։ Համաձայն եք։ Հիմա։ Okay, հիմա դու ունես հնարավորություն հարվածելու այստեղից այս 5 անձանցից մեկին 1 2 3 4 5 դալիճը կարա թվեր ասի դու կարաս օգտվես դալիճից բայց մինչ այդ պետք է հայտնվի էկրանին այն նախադասությունը որը պետք է ասես առաջին հայտնի ազնվորության հասցեին տեսնենք ինչա Instagram-ում story-ում նշելով ինչա գրած Այսինչ անճաշակ ես դու ակտիվում ֆու շատ լավ Անայտին համապատասխան Նայ թվեր են ասում արդեն ագրեսիվ սկսեցին Հիմա իրականում Անայտը սենց ձեներ է լսում Ոչ ման չի լսում Okay արվածի մեկին Սուս արա Վերջ Անայտ ջան մի լարվի Արդեն սա ժամանակն է որ ոնց որ ասում է այդ մարդու Այդ առայք են կլնում Դե Օպ Ամազայն են կպավ Ես ինչքան ճիշտ ես դու ամեն ինչ ասում Մի վարկյան Ասենք Գրիգորյան Okay Արսեն Գրիգորյան Կարաս դու գոնե կողքս կանգնես Հա կանգնեմ Արսեն Գրիգորյան ես ինչ Մի հատ Ուզում ես Արսենի նկարները նայ կկարնաս Գնաց Արսեն Գրիգորյան ես ինչ անճաշակ ես հագնվում դու Հիմա նշում ես Արսեն Գրիգորյանին Այն անճաշակ նկարով Այս նշում ես եւ հայտնվում է ձեր ծափեր ներքո ես Instagram-ում դե Շատ լավ Հայտնվեց Instagram-ում հիմա մյուս տեքստը հայտնվում էկրանին մյուս տեքստը տեսնենք Երբ ես մի քիչ նորմալ երկեր երկելու սաղ այսպես կլկլոցա եւ եթե ցանկանաս կարող ես կլկլացնել Շատ ամոթ է Ես տալիս եմ մյուս գնդակ Անայտին Որ մեկին արվածի Մի վարկյան մի րոպե հիմա հարցնում եմ այն տղուն 5-ը որն է Այդ հավեկը մախից է 1 2 3 4 Մեկ Երորդը Գնաց Հաստատ երորդը
Արդեն դուխով է երկրորդը։ Ինչ է։ Հիմա ուշադրություն, խնդրում եմ կարդա այդ ու ցույց տանք ով է, խնդրում եմ կարդա։ Մի րոպե։ Երբ ես նորմալ երգեր երգելու, սա այսպես կլկլոց է։ Չեմ գար։ Այ էսի, Այ ես արդեն լուրջ է։ Իմիջիալս Բայց դուք միակ մարդը։ ընտանիքում կռիվ եք հիմա։ Չէ, բայց միակ մարդը ով պետք է Չէ, չնեղանա։ միակ մարդը, որ իսկապես կյանքում կլկլոցով չի երգել, հենց որ հանգիստ գցի։ Կլկլոցը Կսկսի դու երգել։ կանես։ Հա ես կկլկլացնեմ։ Արի։ Հա, ես կարամ գամ կլկլացնեմ։ Արի։ Եթե կլկլացնեմ գամ։ Կլկլ պոնչին ծափարենք։ Հայկո ջան, երբ ես մի քիչ նորմալ երգեր երգելու, սա այսպես կլկլոց է։ Նշում ենք Հայկոին։ Հայկոն նա շատ սիրուն երգ ունի, գա ու գնան։ Այդի ապրես, գնդակը տոր։ Ծափարենք Անայ Սիմոնյանին, հիմա հայտնվելու է Հայկոն։ Վայ, նայեք սմայլիկները, լամաչող սմայլիկները, դե, մի փագի։ Ժամանակն է, որ հայտնվի Ինստագրամում, դե։ Հայկո ջան, իրականում դու շատ սուրի երգի Գնաց։ Մյուսը։ Հերիք չի ինչքան Instagram։ Ինչքան Ինստագրամում սիրուն աղջիկ կա գրես, ամոթ։ Գոնե այդ ընկներ Հայկոյը։ Այդ ավելի ճիշտ Ասմա գոնե այդ ընկներ Հայկոյն, էդի ճիշտ կներ։ Դե։ Այդի։ Ովա։ Նու կլկլոց մի քիչ իրան ավելի շատ կսազեր։ Վաչե Ամարյան։ Ոյ, Անայ ջան, ես ինչ կրակն գար, այդ ցավը տանեմ։ Սկսել ենք պետքա մինչև վերջ ասում ավարտին արցենք։ Վերցնում ենք Անայտի հեռախոսը կրկին։ Կանչում ենք Վաչե Ամարյանին։ Այո, կանչում ենք այս անգամ Գորին։ Ես անգամ է դու եղի կարող։ Այս անգամ է գորը ծեծուտ եղի։ Աղջիկներին գրով։ Վաչե ջան, հերիք չի ինչքան Ինստագրամում սիրուն աղջիկ կա գրես։ Ամոթ։ Okay։ Բայց համարցականում ասա։ Ծափարենք Անայ Սիմոնյանին այս Ես խնդրում եմ գնդակ։ Այս համարցակության համար։ Գոնե էլի սենց սմայլիկ կարամ դնեմ։ Այո, կարող ես սմայլիկ դնել, այո։ Շատ լավ, էս է գնաց։ Մնացին երկու օքի, հիմա հայտնվում է տեքստը, տեսնենք ինչա։ Գիտես չենք ջոգել, որ Ինստագրամից սաղ պատվիշիկները լծրած է։ Այսի։ Ում են խփես ջոգը։ Այսի իշքան մարդու չէ սրտանց կուզեիր ասեիր։ Հիմա նրանցից մեկին, գնաց։ Դե, մեծ ծափերի ներքո մի հատ տենանք ում ախպում։ Ով է նա, որ լծնում է իր Մարդ Ինստագրամը։ ով լծրել է ոչ միայն Instagram-ի իր պատվիշիկներին, այլ նաև շուրթերը։ Ռաֆո! Ռաֆայել Երանոցյան։ Ռաֆան չի նեղանա։ Այո։ Ռաֆ ջան, լավ ես։ Գիտես չենք ջոկել, որ քո Ինստագրամի սաղ պատվիշիկները լծրած են։ Հա? Տապարություններ։ Ռաֆոն է գնաց փուրը։ Հիմա Ռաֆոնը Տեսնենք թե հայտնվում։ ինչ է սպասվում էր վերջին մասնակցին։ Վերջին մասնակցին, ես մի հատ էսի հայտնվի Ինստագրամում։ Ես լավ այս սմայլիկներն է կանայ ոնց է փրկում։ Okay, ես էլ հայտնվեց Instagram եւ վերջին տեքստը, տեսնենք ինչա գրած։ Ահա։ Ես որոշել եմ քեզ խայտարական եմ, որովհետեւ այստեղ ես ասել, դի ցույց տաս։ Երբ ես պարտքդ տալու։ Երբ ես տալու իմ 7000 դրամը։ Եվ ում ես ասում սա։ Հուշակիր ով է։ Դե, ով է այդ փոքր փողերի հետևից ընկնողը։ Okay։ Անձնական բաներ ենք իմանում արդեն։ Ասա դե մի անգամ երկելով աշխատում ես, էլ ինչ ես ուզում բարձր։ Okay, գնաց, մի անգամ բացում ենք Անայտի հեռախոսը, այսօր Անայտի Ինստագրամը բլոկ են գցելու։ Իսկականից։ Շատ լավ, վերջին է։ Ես որոշել եմ քեզ արդեն խայտարական եմ, որովհետև այստեղ ես հասել։ Երբ ես վերջապես պարտքդ տալու, երբ ես տալու իմ 7000 դրամով։ Այս էլ է գնում Ինստագրամ։
Դե, էս էլ հայտնվեց Instagram-ում։ Ուղեկցենք Անահիտին կուլիսներ եւ սպասենք նրան մեծ խաղի ժամանակ բարձր ջեմ ծափարենք։ Շատ։ Դե ինչ Անահիտ Սիմոնյանի սուպեր տանջանքներից հետո վերադարձանք կրկին տաղավար, ժամանակն է որպեսզի ներկայացնենք մեր հաջորդ հյուրին, շատ սպորտային, շատ սիրված, հրաշալի միշտ իր սանրվածքներով զարմացնող մեզ բոլորիս, եկեք բարձր ծափեր ներքո այստեղ հրավիրենք Ռաֆո Անդոյի մեջի Անդոյին։ Տարբերվում եմ էլի սեզ ոնց որ գիտի Այո։ Տարբերավեշան է էլի։ Իսկական է։ Նոր աշես։ Շատ լավ, ծափարենք մի հատ Անդոյին։ Ծափարենք, շնորհակալություն։ Կարմիրներ եւ կապուտներ, ես ձեզ սիրում եմ։ Ձեզ սիրում եմ։ Բայց հիմնականում կապույտներին, չէ։ Չէ, կարմիրներին Բայց այս հիմնականում մազերով ավելի շատ կապույտներ։ Անդո ջան, ախպեր։ Բայց օրենքով այս մազերով պետք է ավելի շատ կապույտների Լավ, սիրես։ սենց անեմ իրական դամ։ Արա, Անդո դու էի։ Անդոներ։ Անդեսի ձև է։ Շնորհակալություն ծափերի համար։ Okay, Անջան, բարի երեկո, եւս մի անգամ բարի գալու Sport Club։ Առաջին հարցը որ տալիս ենք բոլորին, ինչ սպորտով է զբաղվել։ Ֆուտբոլ, լող, բասկետբոլ, թենիս։ Շատ պարապես եղել փոքր։ Ժամանակին հա, մինչև հիմա էլ հեսա որ զբաղվում եմ։ Այսինքն, մինչև Հիմա զբաղվում եմ թենիսով։ հանդբոլով զբաղվել ես։ Հանդբոլ հենց նոր տեղեկացա իրականում, սկուզեի այդ սպորտաձևի անունը փոխել դնել անդբոլ։ Որ այսօր ես զբաղվել, շնորհակալություն ծափերի համար։ Անդբոլ։ Մենք այսօր կհասցնենք դեռ խաղալ հանդբոլ։ Այ քանի որ հանդբոլից այսքան տեղյակ ես, աշխարհում ամենասիրածդ հանդբոլիստը ով է։ Հենրիկ Մխիթարյանը ֆուտբոլիստ էր, չէ՞։ Էր չէ, Ֆուտբոլիստ է։ Չգիտեմ, Չէ, Չէ, հանդբոլում իրականում չեմ զբաղվել։ Միայն այս սպորտաձևն է, որ չեմ բացառության զբաղվել։ կարգով գնանք։ Հենրիկ Մխիթարյանը ֆուտբոլիստ է, Անդրեն երգիչ, տակը մնաց հանդբոլիստները։ Տակը մնաց Ռաֆայել Երանոսյանն է, հանդբոլիստ է։ որը որ ֆուտբոլիստ է, հա։ Հա, ֆուտբոլիստ է։ Քանի որ խոսք գնաց այդ երիտասարդի մասին, Որ երիտասարդ։ Ռաֆայել Երանոսյանի, իդեպ Անդոնեն Մարտինը ով Ռաֆայելին սարքելա դերասան։ Չէ՞։ Այս Ռաֆայի համար են ծափարում իրականում ու ճիշտ են անում շատ։ Կա տենց բան։ Իսկ բոլոր այն մարդկանց ովքեր ասում են Ռաֆոն ավելի տաղանդավոր է, ինչ ունես ասելու այն։ Չեմ կարծում, որ այդ տեսակ բան կա, բայց իրականում կա տես բան, որ տաղանդավոր է։ Okay, իսկ Ռաֆոին ինչ ունես ասելու, որ ամեն տեստենդը ասում է ես ավելի տաղանդավոր եմ։ Ռաֆոն ավելի տաղանդավոր է, այդ եմ ուզում ասում։ Օպրի, եկեք ծափարենք Անդոյին։ Ես իրականում իմ բացարձակ ոչ մի ընկերոջ հասցեին երբեք ոչ մի վատ բան չեմ ասում։ Ու ասում եմ դրական է, ասում եմ ճիշտ է։ Բայց ինչ իդեալական են, չէ՞ Բայց գտել իրար։ ամենաճիշտը Ռաֆոյի մասին մի ասա, ամենաճիշտը։ Բայց ինչ իդեալական գտել են։ Ամենաճիշտը դա, չէ՞ որ չասեմ իր մասին։ Իդեալական գտել են իրար։ Անդոն իսկական ընկեր, Ռաֆոն իսկական կռիս։ Մեր միակ սխալն էր, որ մենք երեխա չունեցանք, էլի հիմնականում։ Իսկ փորձում էիք ան։ Չէ, ճիշտ է։ Դե Փորձ է, կարող է լինում։ Չի լինի։ Դե մոտ այնքան բան ասած, կարող է էլ լինի։ Վատա որ զգացել եք չի լինի։ Չի լինի, դրա համար էլ շարունակեցինք, էլի ասեցինք լուչը ստոպ տանք։ Անենք գործ իրար հետ ընդամենը ու վերջ։ Գործը գործ։ Անջան, Ռաֆոն եկավ մեզ մոտ ու արեց իդեալական քո նմանակումը։ Ո՞վ է տեսել այդ։ Լուրջ շատ լավ արեց։ Ես էլ եմ իրականում տեսել դրակոն, այո, դրակոն Անդոն։ Իրա միակ ստացված դերերն են, դրակոնը եւ Ջեքսոնը։ Շատ լավ։ Ես խնդրում Ոչ ջան, պատկերացրու։ Դու կկարողանաս հիմա անել Ռաֆոյի նմանակումը։ Ես նմանակումներից շատ թույլ եմ իրականում, բայց չէ, դժվար կարողանամ, որտեղ Ջեքսոնի պարոզիա չեմ կարող անել։ Ջեքսոն չէ։ Դրակոնը չեմ կարող անել։ Ցանկացած Ջեքսոն դրակոն անողը Ռաֆոյի պարոզիան է։ Նայ, խզարել է Ռաֆոն։ Հիմա ինատ չես ընկնում։ Չէ, իհարկե չէ։ Անդ, սատկացրել է։ Բայց ինչ անեմ Ռաֆոյի։ Ռաֆոյի նմանակումը, մենք էլ չգիտենք, Արացել ասացիք եք արեք։ ինչքանով կստացվի։ Դե ինքը միա այս շարժումը որ անում է արդեն Ռաֆոյ։ Էս ինչ արա։ Դու հիմա արեցի էլի Անդո եղավ։ Հետ գնաց հեղափոխություն արեց։ Չէ՞ դες բաներ ասում Ռաֆոն։ Ով ասում։ Բանը Ռաֆոն։ Հա։ Ասում սենց անելով Ջեքսոն հետ գնաց հեղափոխություն արեց։ Այնը չի պատկերացնում որ այս դարում քայլերով են հեղափոխություն արել։ Հոկտեմբերանցի տղա է։ Շատ է իմանում միշտ օգնելով։ Ես կան մելի պիտի ունենա այդ տղեն, այս զարմանը որսը ոնց եմ աշխատի այս տեսը հասցրի։ Եկեք ծափարենք Անդոյին դրա համարտակցության համար։
Քանի որ դու ընդհանրապես սպորտային մարդ ես, մենք իրականում գիտենք, որ դու մենակ վազքով ես զբաղվում, վազում ես այս բանկից այն բանկ։ Այս բանկից այն բանկ, հա։ Այդ գիտենք։ Հիմա մենք ես տալիս ենք մի հատ sense խնդիր։ Պետքա դու այս բուլավաների մեջով արագ-արագ գնաս այնքան, մինչև մենք բոլորս մեր մարդա երկու հարվածը հասցնենք անենք ես։ Դու պետքա խուսափես դրանից։ Պատրաստ ես։ Եթե 3 անգամից քիչ է կպնում, ասում ես մինչև վերջ, գիտես ինչ նվերա քեզ սպասում։ Բայց մինչև վերջը այն կողմ եւ մինչև Քեզ եթեր ենք Չէ, մինչև ընդեղ։ Մի անգամ եմ գնալու միջև։ Մի անգամ։ Չէ, մի անգամ գնում ես, հետո հետ ես գալի։ 1 2 3 գնաց անդո։ Հոպ։ Անդո։ Հետը Չէ, 2 անդո։ Վազի անդո։ Մի հատ էլ պետք է գնաս ու սխտի։ Որո։ Գնդակ տվեք, գնդակ։ Չի կպե երրորդը։ Մնաս մի հատ։ Չէ։ Բայց ժողովուրդ։ Մի րոպե։ Սխալ է խաղը գնում։ Մի րոպե։ Ես հետևից գնում եմ, հետևից խփում են, չի կարելի։ Իվարկան, բայց 60 անգամ կպավ։ Դիմացից պետք է խփել։ Ո՞նց է մի հատ կպե։ Ես 4 հատ տեսա։ Ես 2 հատ եմ հիշում։ Ժոր դիմացից չպետք է խփել։ Իսկ թվում է 3 հատ է, բայց կպե։ Հետևից ոնց խփում են, ես ոնց իմանամ։ Մի րոպե, բա տենց է ձեր։ Այդ հետևից Լավ, ես առաջարկում եմ, հիմա հաշվում ենք ոչ մի հատ չի կպե, մի անգամ անդոն պետք է ասնի մինչև ստե։ Գնաց։ խփեմ Զափերով։ Վերջ, ծափարենք Անդոյին բարձր։ Անդրանիկ Հարությունյան։ Բարոյ, լավ ակշու։ Շատ սպորտային։ Ձեր բարձր ծափարությունները։ Ծափարենք Անդրանիկին, Անդրանիկը շատ սպորտային է, նախավարժանքը համարենք ստացված։ Շատ լավ, ծափերով բարձր։ Հերվից Անդրանիկ ներգալի։ Իր 37 բուլավեքով։ Շնորհակալություն։ Կարող եք զբաղեցնել, Անդրանիկին եկեք ծափերով ծափարենք, որպեսզի պատրաստվի եւ վերադառնա մեծ խաղին, որտեղ փրթոցի է լինելու։ Փրթոցի ծափերով Անդոյին ծափ տարեք։ Հեսա կգաս դու։ Դե ինչ չերթը եկավ, որպեսզի ներկայացնենք մեր այսօրվա վերջին հյուրին, մեր այսօրվա վերջին հյուրը մեր շոու բիզնեսի ամենահամարձակ եւ վառ կերպարներից մեկն է, եկել է շատ հեռավոր տեղից, ավելի հեռու պոնչ, քան Ղափանը, դու ամենահեռու Ղափանն է, չէ՞։ Ղափանից ավելի հեռվից է եկել։ Եկեք շատ բարձր եւ ջերմ հայկական ծափարություններով դիմավորենք Շպրոտ։ Բարձր, այսինքն Սպորտային ճտ, բարձր։ Բարի երեկո, բարի գալուստ Հայաստան, բարի գալուստ Սպորտ կլաբ։ Բարի երեկո։ Շպրոտ կլաբ, Շպրոտ շոու։ Տեսա՞ր, ինչ մի անգամից փոխեց։ Շպրոտ ջան, մենք գիտենք, որ դու տարբեր բաներով հասցրել ես, զբաղվել ես ընթացքում, բայց սպորտային հարց սպորտով երբ ես զբաղվել ես արդյոք թե ոչ, ինչ տարիքում, Մանուկ հասակում միշտ զբաղվել եմ սպորտով։ Եվ ասմունքով։ Թեքվանդո։ Թեքվանդոն, Ռաֆո Անդոյի մեջի թեքվանդո, մեր բակի տղաներին ուզում էի ծեծեի, ազդում էին ինձ վրա, բայց ընդամենը 1 ամիս հետո հասկացա, որ ես պիտի փորձեմ կանացիությամբ հաղթել տղամարդուն, քանի որ ուժով ինչ ուզում ես առաջ ես կարող հաղթել, եթե դու նուրբ և փխրուն էակ ես անհնար է, բայց դպրոցում ամենաարագը ես էի վազում, տղաներից էլ արագ էի վազում, աղջիկներից էլ էի արագ վազում, ինչու աղջիկներից արագ, որովհետև մեզ մոտ երբ որ սկսում է աճել, ինձ մոտ ուժ սկսեց, ու ես հավեսով վազում էի։ Աերոդինամիկա է։ Այո, իսկ աղջիկները… Բայց հետո էլ աճեց ու աճեց։ Հետո արդեն ուրիշ։ Իսկ պահակից արագ էր վազում։ Պահակը պապիկ էր, չէր կարում վազեր։ Այսօրվա մեր սպորտաձևը հանդբոլն է, Շպրոտ ջան։ Հանդբոլ։ Այո, հանդբոլ։ Ինչ ես կարծում, հանդբոլը որ համարի գնդակներով են խաղում։ Ինձ թվում է գնդակը համար չունի։ Ո՞նց չունի 0.93։ Հոբե, բայց ինչի չունի համար։ Ամերիկայի գնդակները մեկ հատ է լինում։ Եթե մայկաների վրա կան համարներ, այդ արդեն ուրիշ հարց է, բայց գնդակը ինչ համար։ Ճիշտն է սա։ Շատ հոյակապ լոգիկա եկեք ծափարենք։
Հարց, որը հետաքրքրում է վստահ եմ բոլորիդ։ Վերջը ճշտեցիր, ով չէր ուզում կտրիչ Դավոն լավ լինի։ Նենես չի որ չկան։ Կան։ Ինչ, կտրիչ Դավոն է։ Ճուզողներ։ Այո։ But it's okay։ But it's okay։ But it's okay։ But it's okay։ Քանի որ ուզողները ավելի շատ են, երեխեք, ուզողները ասեք, որ ուզողները շատ են ավելի։ Thank you։ Նայած Զգում եք չէ որ հարց եմ տալիս լրիվ ուրիշ բան է պատասխանում։ Միշտ սկանդալային ես եղել դու շպրոց։ Այ հիմա սկանդալային հարց ումից ես զզվում հայկական շոու բիզնեսից։ Կարաս լրիվ ուրիշ հարցի պատասխանես, ոնց որ դու չես իրան։ Իրականում երբ դեռ Հայաստանում էի, շատ մարդիկ կային, արտիստներ կային, ումից ես զզվում էի, նույնիսկ ալերգիա ունեի, բայց երբ հեռանում ես երկրից հետ ուրիշ ձև է, մի տեսակ սենց դառնում ես, հա, ջիգյարով, որ բոլորին սիրում ես։ Այ հիմա ում ես ամենաշատը սիրում է դեպքում, մենք հասկանանք ումից էիր զզվում։ Օրինակ Անահիտ Սիմոնյանին հիմա շատ սիրում եմ, բայց առաջ ալերգիա ունեի իրան։ Եմ ասում։ Մենակ չնայի Անահիտ Սիմոնյանը ես հավատում։ Հանկարծ թող չնայի Անահիտը։ Լավ, շպրոտ, դու Հայաստանում, երբ Հայաստանում էիր մասնակցում էիր մեծ շոուների, մեծ հաղորդումների, մեծ նախագծերի, հիմա գնացել ես Ամերիկա, արդեն ամերիկական մեծ շոուներ, մեծ հաղորդումներ ես նայում տունը։ Կարոտում ես Հայաստանի անցուդարձին շոու բիզնեսին։ Ինչ ես ուզում վերադառնաս։ Շատ եմ ուզում, որովհետև Միացյալ Նահանգներում դու քեզ զգում ես բանվոր։ Իսկ ահա բանվոր ես։ Իսկ ստարտապես նստում ես աղքատում։ Ոչ միայն զգում ես։ Միացյալ Նահանգներում զգում ես բանվոր, երբ դու բանվոր ես։ Որովհետև դու բանվոր ես, այո։ Ուղղակի քեզ բոլորը ճանաչում են, ի տարբերություն սովորական բանվորներից։ Իսկ երբ որ գալիս ես Հայաստան, դու հասկանում ես, որ դու քո հողում ես, դու հայտնի ես, բոլորը քեզ ճանաչում են, մեծամասնությունը։ Բայց մեկը բանվոր է։ No։ Ո՞ց է սա ճանաչում ես, այդպես մեխակը գցում ես ու։ Ոչ, չարաչար սխալվում եք։ Ես ինձ այստեղ բանվոր չեմ զգում։ Իսկ ինչ ես զգում։ Ես ինձ այստեղ զգում եմ superstar։ I'm a superstar։ Superstar։ Yani superstar, էլի։ Շտացա, superstar։ Հիմա բեր սալատը։ Բանվոր։ Իմիջայլոս դու հենց նոր տեսար մի մարդու, ով Հայաստանում ո իրան բանվոր ազգում է։ Ես նրան համարում եմ տաղանդաշատ արտիստ։ Մենք էլ ենք համարում, մեր ընկերն է դրա համար։ Ուղղակի բարիկը լավը չէ։ Okay, հիմա ստուգում ենք շպրոտի հումորի զգացումը, ինչ է հիմա լինելու։ Հիմա լինելու է մեր հաղորդման ամենասիրված էջերից մեկը։ Նայ արդեն գիտեն։ Okay, okay։ Հիմա մենք զանգարում ենք անծանոթ համարի։ Էդ իրոք անծանոթ, հա, երեխեք, թե տենց Պապայի արև հենց հիմա անծանոթ համար ենք զանգում։ Զանգարում ենք անծանոթ լրիվ տուրիստական կազմակերպություն, լրիվ անծանոթ, լրիվ, որտեղ դու ուզում ես գնաս հանգստանաս, բայց անպայման օգտագործում ես այն բառերը, որը կհայտնվի էկրանին։ Դահլիճում կատարյալ լռություն, ծիծաղում ենք մենակ կամաց։ Լուրջ կխոսաս։ Անում ցինիկ չես այդպես։ Ահա։ Եկա։ Hello, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինչպե՞ս եք։ Լավ։ Դուք։ Անկեղծ ասա, ես էլ շնորհակալություն։ Անկեղծ ասած, ես ուզում եմ գնալ հանգստի, բայց չեմ կողմնորոշվում Մալդիվներում հանգստանամ, թե հեքիաթային Պսկովում։ Ինչ խորհուրդ կտաք, Պսկովն է լավ, թե Մալդիվան։ Մալդիվ ինձ թվում է։ Մալդիվները ավելի լավ են։ Դե նայած դուք ինչ նախընտրությունն եք, պասիվ հանգիստ եք ուզում թե ինչ տեսակի։ Իսկ եթե Մալդիվներ եմ գնում, կարող եմ արդյոք տղա պատվիրել ձեզ մոտ։ Ինչ պատվիրել։ Տղամարդ եմ ուզում։ Չհասկացա։ Իսկ կուպալնիկ վերցնեմ, թե խալաթով էլ օքեյ է։ Մալդիվներում ոնց է, օրինակ դուք եղել եք Մալդիվում, համոզված եմ։ Կուպալնիկ վերցնեմ ինձ հետ, թե խալաթով։ Խոսում թե ինչ-որ կատակա։ Նո, անկեղծ ասած, ես լրիվ լուրջ եմ ասում, որովհետև գիտեմ մեր հայ կանանց մեծամասնությունը խալաթով են մտնում Սևանում։ Մալդիվներ չի թվում, որ ինչ-որ մեկը կգնա խալաթով։ Լուրջ։ Okay, լավ, ուրեմն կուպալնիկ կվերցնեմ ինձ հետ։ Իսկ ներողություն ամենակարևոր հարցը ինձ համար, քանի որ ես ահա որ շատ եմ զղթկվում։ Քանի անգամ օրը պիտի զղթկվենք։ Կոպիտ էր ասված։ Ահա։ Ինչքան որ ուզեք։
ինչքան ուզեմ, լուրջ, այդ ամբողջը տոմսերի մեջ է զղթկվելը։ Չհասկացա, զղջկտվելը ինչի մեջ է։ Տոմսի մեջ։ Տոմսը առանձին է լինում, հյուրանոցը առանձին սնունդ է։ Զղթկվելը առանձին, հա։ Ինչ-որ հումորային ծրագիր է, զանգել եմ ինչ-որ անկապ։ Ինչպես։ Լավ, ես հասկացա ուտելու զղթկվելու պահը, կներեք մի քիչ կոպիտ եմ այդ բառը օգտագործում, բայց մի տեսակ դուք եք ամեն դեպքում մեկնում խնդիր չկա։ Ինձ թվում է клиент всегда прав։ Այո։ Ճիշտն ասած ես ուր եմ զանգահարել, ես գրելոզ ունեմ։ Արմին է դու ես։ Տուրիստական ընկերություն եք զանգահարել։ Օ, ճիշտ է, տուրիստական։ Բարև ձեզ։ Ով է։ Կրիստինան է։ Կրիստինա ջան, շատ հաճելի է, Մարինա ջան։ Իսկ այնտեղ Մալդիվաներում մասաժի հնարավորություն կա։ Տեղում, եթե ընտրեք հյուրանոցով, որը որ կունենա, իհարկե կա։ Մասաժի հնարավորություն կա, իսկ ինչ մասաժ է, տայսկի է, թե շվեդսկի է։ Չեմ կարող ասել անկեղծ ասած։ Մոտեցեք գրասենյակ, մանրամասն Լավ, մի բան էլ հարցնեմ, էլի Կրիստինա ջան, Մարինա ջան, մի բան էլ հարցնեմ։ Մանրամասն հարցերը արդեն տեղում կարող եք։ Մի հատ շատ կարևոր հարց տամ։ Եթե ես իրանց մասաժ անեմ, իրանք ինձ ինչքան են վճարելու դրա համար։ Ավելորդ հարցերին արդեն չգիտեմ ինչ պատասխանեմ, այդ մանրամասները չգիտեմ։ Տատի լիֆուս չես տեսել այ կնիկ։ Բրավո։ Բրավո։ Տատին չդիմացան տատին։ Տատին վերջն էր արդեն։ Այ, բայց լավ չէր, չհասցրեցինք ասենք, որ ավետն է Բարսեղյան։ Վերջում մի բան բաց թողեցի, ինչ է։ Վերջում պետք է ասեիր ավետի համար եմ հետաքրքիր։ Ոչ, վերջում դու ասում ես էլ չզանգեք ընկերուս։ Ընկերուս, հետո ավետը լիքը բաներ կար, բայց ծափարեք շպրոտին։ Միանշանակ։ Շատ քույն հումորի զգացման համար եկեք ծափարելով ուղեկցենք դեպի անդերձանը, որպեսզի պատրաստվի մեծ խաղին բարձր ծափարություններով։ Շանթ Digital TV ներբեռնիր եւ դիտիր ամեն օր։ Նորույթ շուկայում ջինջ մրգողիներ արտադրված միայն մրգերից։ Դե ինչ վերադարձանք արդեն մեծ խաղն է սպորտ կլաբի, բայց ինչ խաղ պետք է խաղանք իմանանք վարկյաներած, մինչև Պոնչը եւ Գոռը ընտրեն թիմերը լեգենդար ոտ գցելու։ Այս անգամ որոշեցինք շքշքով անենք, որ ավելի արեք։ Գնաց։ Անենք։ Հա, մկրատ եմ անելու։ Չէ, Գոռ մի ասած սկզբում։ Մեկ դու, ընտրի։ Ընտրի։ Ես ընտրում եմ Անդոյին։ Այո, որպես լեգենդար հանդբոլիստ ընտրեց Անդոյին։ Եվ այսպես Պոնչ, կարաս կռիսավարի ընտրես։ Արի Ռաֆշան, արի։ Ռաֆոին եմ ես ընտրել։ Անդո ու Ռաֆո, էլի։ Անդոն ու Ռաֆո։ Ես պետքա պրոֆեսիոնալ մարզիկով կոմպենսացնեմ այս ընտրությունը Շատ լավ, Արմանին ընտրեց։ Okay, կոմպենսացեց։ Պոնչ, դու պրոֆեսիոնալ։ Կարաս դու ընտրես պրոֆեսիոնալ մարզիկ կամ երգչուհի։ Ես ընտրում եմ Շուշանին, հələ որ կներեք։ Եվ մնացին պրոֆեսիոնալ երգչուհիները, կարան իրանք ընտրեն ով որ թիմա ուզում, որպեսզի ավելի գեղեցիկ ստացվի։ Եթե հեշտ է ավելի Ես ես։ Պրոտը մեծ արի անջա։ Տեսակ ինչ արքա, գալիս մեր թիմ։ Եկեք մի քիչ բացվենք այս գնդակները, հարմար է, չէ՞։ Այս ինչ պետք է անենք։ Այս Անդո ջան, կասեմ, դու պարապի, էլ չգիտես։ Ինչ ենք անելու։ Խանդ ջան ուզում էի տա։ Գրիգ ջան, ինչ ենք անելու։ Բացվեցիք, պարապեցիք։ Այո, պարապեցիք։ Գյադա։ Հա, գյադա ջան, պարապեցիք։ Պարապեցիք։ Ինչ էր անունը որոշեցիք։ Շատ լավ։ Ես կբերեմ գնդակը, թե ինչով պետք է դուք խաղաք։ Շատ լավ։ Ես Դրանք նոր ձմերուկով։ Այո։ Հավանգով։
Ձմերուկով։ Կախարդական ձմերուկով Անդո ջան, բայ։ Ժողովուրդ, ուրեմն մի հատ բան ասեմ, իմ ոտքը 2 անգամ կոտրվել է, ու 2 անգամ եթերի ժամանակ, ես հարկեցի։ Այսօր երրորդ օրն է ծափերի մեջ։ Հիմա ես ասում եմ կանոնները, ստեղ կան միլիարդավոր ձմերուկներ, ես կխնդրեմ որպեսզի ձմերուկները բերեն այստեղ։ Արդեն պարզ է, որ ընթացքում ջարդվելու են ձմերուկները, ինչա լինում։ Խաղում ենք 2 խաղակես 5-5 րոպե, խաղում ենք իսկական ձմերուկներով, որ թիմը ջարդում է ձմերուկ, կան այնտեղ կախարդական բաներ, որ հիմա Պոնչը ցույց կտա, դրա շնորհիվ պետք է շատ արագ հավաքի, բայց եթե հաղթում այդ թիմը կարա դանդաղ անի, բանվորի մոմենտ, ժամանակ ու մոմենտ, բանվորի, բանվորի, սպրոտը իրանք ինչպես ձուկը ջրում։ Իմաստն է, որ պետքա բոլորով միանգամից շուտ մաքրենք, որտեղ պարտվող թմին վնաս է։ Ու տենց, պետքա շուտ։ Օժան, այդ քո մասնակիցներին բացատրի։ Հիմա գորը չբացատրի։ Օ, զգացիր ինչ է կատարվեց։ Ես խնդրում եմ, որպեսզի Գորը եւ Պոնչը որոշեն իրենց թիմերի անունները։ 3-4 Շիրա։ Դուք Շիրա։ Կարմիրներ ես ինչ լուրեք։ Թուլեր, թուլեր։ Թուլեր եսի, թուլեր։ Թուլեր, կարմիրներ։ Հիմա Գոր մենք որոշել ենք թիմի անունը հակառակորդ եւ դա կվանկարկի Անդոն։ Չէ, իրականում հենց չենք որոշել, բայց դա չասենք դա, կարող մի քիչ եթերային չլինի։ Չէ, եթերային է, եթերային։ Դե ասա։ Դե ասա չընթրլո։ Անդո ջան, Չընթրլո, դա առաջարկել։ Okay, գնաց, ամեն մեկը սկզբից Պոնչ, էլի սկսում ենք։ Գնացինք։ Էլի իրանց նա գնդակը։ 5 վայրկյանից ավել պետք չի պահել մոտը։ Բանցել է արդեն։ Արդեն 5 վայրկյան անցավ։ Այո, չընթրլոն է աշխի մեջ։ Գնացինք։ Դու խոտ։ Հոպ, Անդո ջան, Անդո, Հիմա պետքա գորեն կարեք, ժամանակը գտվա, դուք կարեք այսեք, հիմա դե տեսեք ովքեր են իրական չընթրլոնները։ Պետքա մաքրեք, Էսի գոլ չի։ Դի ինչքան արագ մաքրեք, այդքան ձեր համար է, ժամը գնում է։ Գնդակով գոլ չի լինում։ Չէ։ Հիմա պարզ է, չէ ով է չընթրլոն։ Այո։ Թափը վլա։ Ժամը գնում է, հա։ Նորմալ արա։ Բայց ինչ անուն շոտ է գալիս ձմերուկի, չէ։ Շարունակվում է, ծափերով գնա։ Գոր, բարի ախորժակ։ Եկեք մի հատ կրկնապատկեր էլ ես սրա նայենք Գորի, եթե կարանք։ Նայեք, կռիսը, նայեք, ես քարախը։ Մեկ, կապույտներ։ Ծափերով, ժամանակը գնաց։ Ինչը պահեք, Ոնց սելեք։ էսի պահեք։ Բրավո։ Միապեշի մաքրեք, պետքա մաքրեք, այ իմաց գած։ Բայց այս կոն չէ, դի տանենք հիմա անտեղ։ Սիվիլի մոտ տանենք ձեր։ Ապրես, դու բեր։ Սավոք չկա, երեխեք։ Տեսեք գորը ոնց է օգնում, մի հատ ծափար են գորին։ Այ էսա, իսկական։ Ապրես դու դրա խաթր։ Ես խնդրում եմ, ես դիմում եմ Սանիտեկին, սովորեք։ Այսենց է պետք մաքրել քաղաքը։ Այսենց։ Պետքա ձեզ ընդամենը 2 հանդբոլիստ, 1 երգչուհի, 1 հումորիստ։ Դու իդեալական մաքուր քաղաք։ Գոլ չեղավ։ Ձերն է գնդակ։ Ոնց չեղավ։ Եկեք սենց։ Չկացես։ Հին բարկարից ավել է, բայց գետակ ասկապանչի է։
Կարմիրն ասում Գնաս Կարմիրն Մեկ, չորս, Արայից Սիմոնյանը տեսի վացա գրով Անդո մի արա, Անդո Անդո ջան մի հատ ոնց որ ասում սանիտեք Աշու ես ջարդել Մակրեք լարա Ավելը Գոր ջան մի հատ քո սիրած բամունք Ես Որ անեմ միկրոֆոն Ոնց ջան մակրեք ընկնել է Չի մարեք փող տալի դե Արա սենց ուրախ տաղ չեր եղել մեր մոտ Ժամանակը վերջանում արագացրեք Ենք տանում Ան ջան ես չես Օրեսից համով հոտագարի Սանիտեքի պետն է։ Նա հացու պանի ելնե Հաղապետին կասեմ, հա Անդո Գերիկ ջան ես քով եմ տալի Ես խաղը որովատ քաբաբով ըլնի Всё, գնդակը կարմիրների մոտ չէր, կապույտների մոտ էր, ես 1 րոպե ավելացնում եմ առաջի խաղակեսին Հիմա երկրպագուներից ափերի ներքո վերջի մի րոպեն առաջի խաղակեսին Աշիվը 1-1 է Անդո իվարկեց ավել չես կարա պայս Բրավո գոր 30 վարկյան ունեք ձեր Հոմա, 2-1 օգուտ կապույտների, կարմիրներ մի հատ Շատ ուժեղ Գնա, բասանիվի Դոր 5 րոպեից ավել մի կայ վարքյանից Աշոք չընտրնոների երայշանի դապասի գրամով եկեք ծապարեն գերտեքիների Շատ լավ, երկրորդ 5 րոպեն, վերջին 5 րոպեն, աշիվը 2-2-ա Շիրան և չընտրլոները գործում են ասկնալ որ թիմն է ավելի լավ ձմերի կով խաղում հանդբոլ Երկրպագուներից աղբարությունների ներքո սկսում ենք վերջին խաղակեսը Ժավա, ոչի, ժավա նայվի Միաթլ է, Այդ ենք, Դե, երկրպագուները Իրանք են մեղավոր, իրանք են Հիմա կրկնապատկերով Կրկնապատկեր Ով ակցա Ձերիցա ջարդվել եք ու ձերիցա կոտրվել Կարմիրներիցա Կարմիրներիցա կոտրվել, մատ Կարմիրներիցա Մաքրիկ մի հատ էլի Վերջում կարմիրներն ա կպեր Դե վայել եք կապույտներ մի հատ ես պահ Պոնչ ճան, սարպես տղա է դարար Դու զբաղվի Կարող է զմերու պաղպեն Հաց պանիր կուզես պոնչ հետը Հələ նայեք է արա, այ էսա պետ մեր կաղ Կյանքում չէի մտածի, որ Անայից Սիմոնյանը իմ դեղս Չգիտե ինչ անել Դերսի, Անդրանիկ ջան Մի քիչ շարժվել գոլ էր անում մեզ Ես դու որ դու բան ես արել Շատ լավ, ժամանակը գնում արա, գարա, գետես վարկյանները թանկ ալնելու Մենք հիմա կարմիրն ենք Մեր գոլերի մոտ ինչ-որ մեկի աչքի տուշն ա կսվել Աչքի տուշը Գնաց Կապուտ, գնդակը Մենա Գնաց Գորը ասում է 5 վարկյանից ավել են
հաշվում ենք Մի րոպե, չէ։ Նա Առաջին պասը չի եղել, 5 վայրկյանից ավել է։ Հիմա Եկեք նայենք Շուշանիկին պաս տվել է, թե չէ։ Հիմա նայում ենք, այդ է սպրիցի Ես խալ բան խափում, բրա։ Չի տվեք գնդական աշմակորը։ Չի տվեք, Չէ, 2-2։ Այս անգամ չես Այս մարդիկ հոձեր լագացը Բացե, հոպ։ Երկու բագուները միած։ Արի։ Ժամանակը գնում է։ Բարդվում եք, շուշ։ Ես մենակ կորավից մի տվեք։ Էնի բրտեք միան։ Երկու, չէ հաշի։ Երկուս։ Հիմա ոնց է։ Գնդակը կարմիններին հոպ ճարդվան։ Գնաց։ Ուզում եք նետ անեք, որ դու Ամերիկայից փող կերես։ Ոչ, Այդ բաները Ամբողջ հայ ազգը մտածում է շպրոտը կենթանի է, թե չէ Անդոն գոլ չէ։ Կրկնապատկերը տեսնենք, մի րոպե։ Ես կասեմ, ես հեսա անարդար կասեմ, մի րոպե։ Բայց շրապ է եղել, չեմ ոչին նեք ինչ ան։ Մի րոպե։ Մեջն է, հետ։ Կա։ Մեջը չի։ Ոչ է։ Եվ այսպես։ Բայ։ Նայ։ Շիկա, թող ասեմ, կոչ, թող բան եմ ասեմ։ Կոչի ձերից է։ Մի րոպե, արագ մաքրեք։ Պոնչիցա։ Մի հատ կրկնապատկերը նայենք տենանք միատ է։ Նայ, պոնչի ձերից ընգավ, նայ։ Պոնչից է։ Okay, ես առաջարկում ես վերջի 3 րոպեն տենց մանրամասն չհավաքենք։ Գնաց։ Չեք, մեռնենք։ Պոնչից է կարմիններինն է։ Էլի։ Բայ։ Մի րոպե, գոր։ Երբ որ դուք պայքարում եք, դա չի հաշվում։ Դա ինչ ալնում։ Հավասար ձեր գնդակը համ իր մոտ էր, համ ձեր մոտ։ Դե մի կանգնացա, շարունակ։ Չեմ կանգնացնում, ասում եք ստոպ, ասում եմ ստոպ։ Բայց հիմա ում մոտ է։ Գնաց, կարմինների մոտ է։ Արագ։ 3-2-ը հաշիվը։ Կարեք դուք ժամանակ ձգեք կարմիններ։ Արի։ Ապրես։
Վերջին մի րոպեն, 3-3 հաշիվը։ Չէ։ Ոտով խփեք։ Չէ, դե ոտով խփես ջարդել է։ Չէ, կապիտներին։ Որտե գորի կպատ նոր ջարդրավ։ Վերջի գրոններն է։ Ön apış. Hey. Ver Şaunakma. Ponçari asma. Pas պետքա տա, անդ, մի րոպե։ Գնաց։ Դուր։ Ponç. Çimete. Kaç. Paylen koç. Kaputlarınla dur. Meyna. Kaputlarınla dur. Çe. Ha dur meyna. Nay. Bay çok. Bay kara. Եկեք բարձր ծափարենք կարմիրներին հաղթանակի։ Եկեք նաև բարձր ծափարենք կապույտներին, ովքեր պայքարեցին մինչև վերջ։ Այո։ Կարմիրները շիրոտեցին եւ ապացուցեցին ովքեր են չընտրլոնել։ Այո։ Դենք ավարտվեց Sport Club-ի հերթական մեծ խաղը, հաղթեց Պոնչը կարմիր թիմի հետ միասին։ Ընդհանուր հաշիվը դարձավ 4-3 օգուտ գոռ, ինչ ես ուզում ասես ես գադում։ Այս խաղն էլ վերջացավ 4-3, սիմվոլիկ էր, ընդհանուր հաշիվն էլ է 4-3։ Մարդը, որ մի անգամից կարա 4 հատ զմերուկ ուտի, 4-3 հաղթեց Պոնչը, ծափարենք Պոնչին։ Ինչ ես խոսք տալի մյուս շաբաթ։ Ես ուզում եմ բարձր ծափարենք ամբողջ կապույտ տրիբունային լավ աջակցելու համար։ Եվ մյուս խաղում հաշիվը կլինի այնպիսի թվով, որ Պոնչը չի կարողանա հաշվել։ Ես ասում եմ, դե պաշել տի բրատ։ Շատ լավ, այս բարի տոնի վրա էլ եք Հետաքրքիր է, որ ճիշտ տոնով ասում են ինքը չի կարա թարգմանի, բայց ես ընդունում եմ։ Okay, շատ լավ։ Շնորհակալություն։ Ես իրականում դժում եմ, որ Պոնչը անգլերեն է խոսում։ Շատ լավ, եկեք ես երջանիկ տոնի վրա լավարտենք այսօրվա Sport Club-ը, բոլորին մաղթենք բարի գիշեր, այս պահին արդեն կարաք մի հատ մարդա սառը ձմերուկ էլ արդեն ձեր տունը ուտեք, բարի գիշեր կհանդիպենք հաջորդ կիրակի ու կրկին կասենք բարի երեկո, բարի գալուս Sport Club։